Swift, Roulette, Vivaro, խաղացեք հաճույքի համար։ Մինասյան հարցազրույցը թերևս սկսենք բոլորին հետաքրքրող հարցից, բացասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպությունը նախկին իշխանության կողմից ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի կողմից թիրախավորվում է որպես պետականության հիմքերը խարխլող։ Ձեր կարծիքով ինչ հիմքով են նման պնդումները արվում, հիմնադրամը ինչու է թիրախավորվում, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար եւ այս հարցազրույցի։ Մեծ հարց է, բազմաշերտ հարց է։ Կփորձեմ գոնե մի քանի շերտերին իմ տեսակետից, մեր տեսակետից անդրադառնալ։ Դուք նշեցիք նախկին իշխանությունները։ Նախկին իշխանությունների թիրախավորելը քաղաքասարակությունը եւ մասնավորապես քաղաքասարակության անձերի միջոցով այն արժեքները եւ այն պահանջատիրությունը, որ քաղաքասարակությունը կրում է, դա հասկանալի է եւ իրենց կուռ եւ ոչ ժողովրդավարական ավտորիտար պետականության գաղափարի, պետության գաղափարի, եթե դա ընդհանրապես կարելի է ասել իրենց պետության գաղափարը, որովհետեւ ավելի մոտ էր կլեպտոկրատիային եւ այդ տիպի պետության գաղափարի եւ իրենց համարյա անսահմանափակ եւ կարող էր դառնալ անսահմանափակ կոնտրոլի, դա իսկապես վտանգավոր հակա այդ գաղափարախոսության եւ իրականացման արժեքներ են, գործողություններ են, գիտելիք է, տեղեկատվություն է եւ դրա հետ, դրանից հետևող, դրանից բխող հանրային ուժեղացում եւ հանրային գիտակցում եւ կարող է պատահել կարելի է թվալ, որ մի քիչ մանկամիտ, որ միայն հենց այս քաղաքասարակության շրջանում են տեսնում վտանգը, չեմ կարծում, որ դրանք կամ իրենց իշխանության կորուստի պատճառը, չեմ կարծում, որ դրանք այդքան պարզունակ են, բայց մի կողմից երկարատև ժողովրդին եւ քաղաքացուն անտեսելը թույլ չի տալի իրենց հասկանալ, որ դա ժողովրդի եւ քաղաքացու պահանջն էր եւ մերժելը գալիս էր այդտեղից։ Երբ անգամ եթե հասկացել են, դժվար է գնալ ժողովրդի եւ քաղաքացու դեմ, հա։ Եվ նաեւ իհարկե հասկացել են, որ առաջնորդները հեղափոխության հիմիկվա իշխանությունը, որ ունի այդ իշխանությունը, դա է իրենց թիրախի կիզակետը եւ թիրախը եւ ունենալով վստահելի ժողովրդի կողմից վստահված լեգիտիմ իշխանություն, էլի դժվար է այդ պոպուլար իշխանության վրա ուղղակի թիրախավորել։ Դրա համար ինձ թվում է, որ սա պրոքսի պատերազմ է եւ ցավոք, եթե սկզբից կարծում էինք, որ անհեռանկար, բայց հիմա տեսնենք, որ ինչ-որ տարածք գրավող է։ Մի բան ասեմ, որ նախկին իշխանությունները եւ շատերը փորձում են ներկայացնել, որ դե նախկին իշխանությունների ժամանակ հիմնադրամը քաղաքասարակությունը գործում էր եւ չէիք թիրախավորում, ինչու հիմա կարիքը չունեին իրանց ավտորիտար համակարգում այնքան ուժեղ էր կոնտրոլը, որ իրանք գիտեին, որ կարելի է թողնել, չփակել, ոնց որ էլ ավելի ավտորիտար պետությունները Թուրքիան, Ադրբեջանը, Բելարուսը, Ուզբեկստանը արեցին, հա, մեծ մի զանգված քաղաքասարակության եւ հիմնադրամի հետ։ Բայց եւ անտեսել, չանել, իրանց իշխանությունը այնքան, ոնց որ ժողովուրդն ասում, խաչի հիմնազորությունը ես գիտեմ, բայց հիմա կա մի իշխանություն, որը որ հռչակել է այդ արժեքները եւ ունենալով իշխանություն կարող է դա իրականացնել
Եվ դա արդեն մահացու վտանգ է այն ռեժիմի համար։ Սա մի քանի ինչ-որ շերտերով, եթե կարողացա բացատրել մեր տեսակետը։ Շնորհակալություն Տիկին Մինասյան, եթե ընդդիմության շահարկումները ինչ-որ առումով հասկանալի են, ինչպես դուք նշեցիք, ավտորիտար ռեժիմի պարագայում, ապա զարմանալի է նոր իշխանությունների որոշ ներկայացուցիչների արտահայտությունները։ Հետաքրքիր է հիմնադրամի գործունեությունը ինչով է վտանգավոր նոր իշխանության համար։ Եթե հաշվի առնենք, որ իշխանության մի մասը ժամանակին եղել է ՀԿ սեկտորի ներկայացուցիչ, խնդրեմ։ Էլի բարդ հարց է։ Նախ չեմ ուզենա եւ երբևիցե չեմ կարծում, որ ինչ-որ կարծիքներ դրանք իշխանության դիրքորոշումն են եւ այդ եզրակացությունները ոչ փաստերի եւ ոչ գործերի վրա հիմնված եզրակացությունները, որոնք սպեկուլյացիաներ են եւ որոնք որ հիմա ծաղկում են, ինձ թվում է դրանք շատ վտանգավոր են, հենց առաջի իմ ասացին, որ կա վստահելի իշխանություն, վստահում է ժողովուրդը ունի վստահություն եւ կարող է լինել գոհ կամ դժգոհ ինչ-որ բաներից, բայց կա վստահություն, որ նպատակը հակաժողովրդական չի եւ սա մեր իշխանությունն է։ Եվ այդ վստահությունը խալխլելու այդ տեսությունները դա համար չի ուզենա, նախ չեմ կարծում, որ դա այդպես է, երկրորդը կներեք, չի ուզենա դրանց տեղիք տալ, բայց ճիշտ ասեցիք, որ մտահոգիչ են, մտահոգիչ է ոչ միայն եւ ոչ այնքան այս պարագայում թե անձերի կամ նաեւ թե անձնավորված թիրախավորված կամ հիմնադրամի շուրջ խոսակցությունները, բայց այն որ այդ խոսակցությունները, այդ լոզունգային մոտեցումը իմաստազրկում է թե գործը, թե գործունեությունը, թե նպատակները եւ դա իսկապես վտանգավոր է։ Ես այդտեղ եմ տեսնում վտանգը, ոչ թե ասացի ինչ-որ մեկի ինչ-որ մի բանի, բայց որ երկարատև տարուց ավել արժեքային ոտնձգությունների նախորդների, որոնք որ չունեն դրա ոչ իրավական, բայց ամենակարևորը ոչ մի բարոյական իրավունք։ Այսպես գործածել արդարություն կամ օրենքի գերակայություն կամ կրթության որակ, դա չկա այդ իրավունքը։ Մինչև իհարկե ինքը չի վերականգնել, չեն պատասխանել մարդիկ իրենց արածի եւ զարթացի համար։ Բայց եւ դա է մտահոգիչ, որ այդ արժեքային պահանջատիրությունը իշխանության ընդհանրապես եւ իշխանության ներկայացուցիչների կողմից չարվեց, չդրվեցին շատ կոնկրետ սահմաններ, ոչ թե խոսքի ազատության, այլ իրավունքի եւ պատասխանատվության, արժեքի եւ արժեվորելու եւ այդ արժեքը մեխանիզմ ստեղծելու, պաշտպանելու կամ ցույց տալու դրա բացակայությունը։ Այդ է, որ թույլ է տալիս հիմա նոր հին իշխանություններին այնքան այս բանավեճում, ինչպես ասեցի, տիրույթներ գրավել, որ զգում են, որ կարող են անգամ թիրախավորել իշխանությանը եւ չանդրադառնալով դրան ինձ թվում է 1 տարի տարուց ավել այսպիսի միջադեպեր են լինում, որը որ ինձ թվում է դերևս միջադեպ է, որովհետև թե արածը, թե իրականությունը հույս են ներշնչում, որ դա այդպես է։ Մինասյան, ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում, որքանով են կյանքի կոչվում նոր իշխանությունների հեղափոխական գաղափարները, խոստումները։
Եվ հետաքրքիր է կոնկրետ որ ոլորտներում են արձանագրվել հաջողություններ, ինչպես կգնահատեք։ Մինչև ոլորտները ինձ թվում է շատ կարևոր է հեղափոխությունը ոլորտի հեղափոխություն չի, հա, հեղափոխությունը ընդհանրապես ավելի մեծ համակարգային պահանջ է, եւ եթե այդ տեսակետից դիտենք, ապա առաջի եւ շատ մեծ քայլը, այսպես տեկտոնիկ շարժը, հա, արդար եւ ազատ ընտրությունների կողմից փաստով արդեն կատարված է, հա, դա մեծ եւ լուրջ փոփոխություն է իշխանության լեգիտիմություն, իշխանության պատասխանատվության տեղի լեգիտիմությունը, նաեւ այն եւ դրանով առաջին մեծ պահանջը գլխատել զարթումը իշխանության, որը որ արկա էր, անվիճելի է հենց գոնե հեղափոխության փաստով, բայց շատ ավելի ուրիշ փաստերով դա կատարվել է։ Հիմա որը եւ իհարկե կան ուղղություններ, որտեղ այդ զարթման կազմաքանդելը ավելի լավ է ստացվում, հակակոռուպցիոն ճարտարապետությունը պետական, հա, այդ մեխանիզմների ակնհայտորեն զարգանում է, բայց ոլորտային էլի ես էի ուզի խոսել ոչ թե որ պրոբլեմները ոլորտային չեն եւ շատ կոնկրետ եւ շատ բյուրեղացած չեն, բայց ընդհանուր համակարգային մոտեցումի այդ տեսլականի, որ հեղափոխությունը արվել է եւ ինչ ենք մենք, ինչի համար եւ ուր այդ խոսակցությունը, այդ բացատրությունը եւ այդ ճանապարհին կարող է փոխվող, բայց ինստրումենտալիզացիան այդ հեղափոխության ես տեսնում եմ շատ ավելի քիչ հասկանալի, քիչ ինչ որ տեղերում ոչ արագ, բայց արագը մի բան է, խորությունը։ Մենք գործ ենք ունեցել երկարատև շատ անգամ ոչ թե շատ անգամ, բայց շատ լուրջ ինստիտուցիոնալ զարգացման, որը որ նշանակում է այն ինստիտուտները ժողովրդավարական, որ պետք է աշխատեն, դրանք դարձրել էին չաշխատող, դիսֆունկցիոնալ։ Հիմա դրանց իմաստը պետք տալ։ Օրենքը գրելով օրենքի տառը չի միայն, բայց դրանց չաշխատելու, դրանց փչացած կոռումպացված լինելու պատճառներն է պետք է հեռացնել։ Եվ դա պետք է անել միանշանակ հաշվետու պատասխանատու ձևով, թափանցիկ հաշվետու պատասխանատու։ Դրանց ձևերը, այդ ձևերը շատ քիչ են, դա թերևս այդ անցումային միջոցներն են, անցումային մեթոդներն են վերականգնելու իրավունքը եւ վերականգնելու integrity-ն, բարեվարկությունը համակարգի։ Այդ համակարգայինի մասին նախքան ոլորտայինի թվում է մենք տեսնում ենք ինչ որ ոչ այնքան կոնսոլիդացված մոտեցում, սա երևի թերևս, բայց պետք է մի բան էլ նշեմ, որ շատ հեշտ է կողքից դիտելով ասել, մեզ համար դա այդքան հեշտ չի, որովհետև երևի թե 15-ից ավել տարի մշտադիտարկումների, հետազոտությունների դեպքում մենք գիտենք այդ խորությունը պրոբլեմի եւ երբևիցե չենք կարծում, որ շատ հեշտ է, ինչ ա եղել որ ջլատած եւ մասնագիտորեն եւ ֆինանսական առումով առողջապահական համակարգին պանդեմիայի դեմ պետք է սենց անեն, պետք է նենց անեն, կամ ինչ ա եղել, որ 35% մինչև 10 տարեկան երեխաներ գրագիտության պրոբլեմ ունեն, պետք է լուծած լինեն, ինչը։ Դա այդպես չի, բայց հեշտ չի մեր ասելը, բայց համենայն դեպս այդ
խոսակցությունը հեղափոխական տեսլականը եւ ինչպես իշխանությունը փորձելու է այդ մեխանիզմները, որը որ ոչ միայն չեն եղել, բայց եղել են եւ փչացվել են, դիսֆունկցիոնալ մեխանիզմները վերականգնելու, այդ դրա մասին ինձ թվում է ժամանակը գնում է եւ մենք ավելի ագրեսիվ պետք է խոսենք եւ պահանջներ դնենք, պահանջատիրությունը պետք է աճի։ Եթե գնահատենք ընդհանուր վեկտորները, ուղղությունները, որոնք ընտրվել են իշխանության կողմից, որքանով են ճիշտ ընտրված, որքանով է իշխանությունը գնում դեպի իրավական ժողովրդավարական պետության կառուցում։ Գիտեք, վեկտորը մի բան է, վեկտորը միայն ուղղությունն է, կարևոր է այդ վեկտորի արժեքը, հա, չափը, արագությունը վեկտոր է, հիմա եթե արագությունը մեծ է, ուրեմն վեկտորը մեծ է, բայց դա էլ չի միայն կարևորը։ Ես փորձում էի ասել, որ փոփոխելով կարելի է եղած չաշխատող կամ եղած մի բանը ավելի լավացնել, բայց երբ որ սկզբունքը այդ ինստիտուտի ստեղծման, կառավարման վերահսկման ինստիտուտի ստեղծման փչացած է եղել, դու պետք է այդ սկզբունքը եւ նաեւ փոխես, որը որ փորձում անել իշխանությունը, ասենք դատական, դատաիրավականը ամբողջ համակարգը մի քիչ այդքան դեռ չի տեսված, բայց պատկերացրեք, եթե պատկերավոր ասեմ եւ հասկանում եմ, որ որևիցե համեմատություն շատ խոցելի է եւ պարզունակ, բայց եթե դուք ունեք խմելու ջրի աղբյուր մի գետ, որը որ վերևում մի հատ հսկա գիգանտ աղտոտում է, հա, գործարան, ապա դա հասկանալով դուք փակում եք գործարանը, բայց այդ խմելու ջուրը միանգամից խմելու պիտանի չի։ Դուք երկար պետք է անցնի մինչև տակի հատակը, արդեն կուտակվածը գնա, ջուրը ամբողջովին հոսի եւ մաքրվի։ Եվ դա սիստեմային անելու դեպքում դուք նաեւ միջոցներ եք ձեռնարկում այդ ջուրը խմելու պահին ֆիլտրել, մաքրել, եռացնել։ Այդ է, որ այդ անցումային արդարադատության հարցն է, որ պետք է վերականգնել համակարգի ինտեգրիտին, որ ջուրը խմելու համար եւ հետագա գործունեությունը, որ են մնացած զավոդում գետում աշխատանքները կատարել, կարողանաս անել։ Եվ դա պետք է անել ավելի արագ, որովհետեւ դա անցումայինի մաս է։ Դա չի մնալու ամբողջ կյանքի վերընթացքում։ Անցումային շրջանները շատ վտանգավոր են, շատ դրանք լճանում են եւ դա պետք է անցնել, որ սկսել մաքուրից։ Հիմա իհարկե դա բաց գործ է, բայց մենք այդպես ենք տեսնում։ Եվ դա այդ ոչրախնդրության կամ ինչ-որ ոչրագործության պահանջ չի։ Այո, արդարությունը պետք է վերականգնվի, որ սկսվի նոր հնարավոր լինի այն արդեն մեխանիզմներով պաշտպանել։ Տիկին Մինասյան, սահմանադրության իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը ընտրեց իշխանություն։ Այդ դուք նշեցիք անցումային փուլի բարդության մասին։ Որքանով է նույն ժողովուրդը կարողանում վերահսկել իշխանության գործունեությունը եւ որքանով է իշխանությունը թափանցիկ ու հաշվետու այդ ժողովրդի առջև։ Այ հենց շարունակությունը իմ սկսածի հենց դա էր, որ այդ անցումային փուլի ամենամեծ նպատակը պետք է լինի կրթել մեզ բոլորիս, ինչպես են մեխանիզմները չաշխատում, ինչպիսի մեխանիզմ պետք է լինի, որ կարողանա ապահովել այդ վերահսկողությունը, որովհետև իշխանությունը առաջին հերթին պատասխանատվություն է։ Այդ պատասխանատվությունը առնչվում է իրավունքի պաշտպանելու հետ։ Եվ մեխանիզմները դրանք պաշտպանելու, իրագործելու եւ հաշվետու լինելու, դա ժողովրդավար իշխանության պարագայում պարտավորություն է ժողովրդավար իշխանության ստեղծել եւ աշխատացնել։ Հիմա հենց դրա մասին է խոսքը, որ այդ պարտավորությունը ստեղծել
եւ այնպիսին, որ դրանք չլինեն dysfunctional, հա, բայց լինեն ֆունկցիոնալ աշխատող, դա է, որ նաեւ այդ անցումային փուլը կրթումը ինչպիսին պետք է լինի, ինչպես պետք է մաքրվի։ Դրա ամենակարևոր մասերից մեկը, որը որ ավելի մոտ է առնչվում ժողովրդի իշխանության տիրապետելու հարցին, դա պահանջատիրության ժողովրդի քաղաքացու պահանջատիրության հնարավորությունն է, բայց այդ պահանջատիրությունը պետք է լինի ինֆորմացված, այդ պահանջատիրությունը պետք է լինի կարծիքների բախման եւ քննարկման արդյունքում եւ դա է, որ քաղաքասարակությունը եւ մասնավորապես հիմնադրամը տարիների եւ ընդհանրապես ունի որպես միսիա եւ տարիների ընթացքում փորձում է ստեղծել եւ այսքանով ձեր առաջի հարցին իհարկե դա միանշանակ պետական աննպաստ ժողովրդավարական պետական աննպաստ գործունեություն է, որովհետև եթե քաղաքացին չունի այդ հնարավորությունը, չունի տեղեկացված պահանջ ներկայացնել, տեղեկացված գնահատական տալ, իսկ որտեղից է տեղեկացվածությունը, մոնիտորինգներից, ժուրնալիստների, լրագրողների հետազոտություններից, քաղաքական բանավեճից, քաղաքական դիսկուրսից, դա է, որ մենք փորձել ենք անել, իհարկե դա նախկիններին չպետք է դուր գար, կարծում եմ, որ որևիցե իշխանության համար սա ոչ թե խոչընդոտ է, բայց մի հատ ֆակտոր, որ պետք է հաշվի առնել, պրոստը ժողովրդավարական իշխանությունը հասկանում է, որ դա պարտադիր ֆակտոր է ժողովրդավարության մեջ եւ իհարկե դնել, վերցնելը, 10 անգամ չափելը չի օգնում արագ եւ քո անելիքը անելուն, բայց ստեղծում է նախ հնարավորություն անել դա հասկացված եւ մտածված ձևով եւ երկրորդը բացատրված ժողովրդին, հասկանալի ժողովրդին, իսկ դա է իմաստը քաղաքացիության, իշխանությունը ժողովրդին պատկանելու եւ իրագործելու։ Այսօր այդ պատասխանատվության իրականացման մի մեծ մասը այդտեղ է։ Շնորհակալություն եւ այդ ճանապարհին անցումային փուլում հետաքրքիր է թեև անդրադարձ կատարեցիք քաղաքասարակությանը, այդուհանդերձ ընդհանուր եթե գնահատեք իշխանություն քաղաքասարակություն կապը, համագործակցությունը հեղափոխությունից հետո քաղաքասարակության որոշ ներկայացուցիչներ ստեղ զբաղեցրեցին կառավարությունում, պաշտոններ զբաղեցրեցին, նաև ստեղ գտան ազգային ժողովում եւ նույնիսկ այնպիսի տպավորություն էր, որ քաղաքասարակություն իշխանությունը սերտաճել են։ Սակայն մի փոքր իրավիճակ անհասկանալի դարձրեց ազգային ժողովի փոխոսնակալ Սիմոնյանի հայտնի հայտարարությունը, ինչպես նաև արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանի որակավորումը իրավապաշտպաններին որպես իրավունքի աղանդավորներ, հա։ Ինչպես կգնահատեք քաղաքասարակություն, իշխանություն հարաբերությունը որտեղ են գտնվում։ Այս վերջի հարցը հաստատ ոչ միայն բազմաշերտ էր, բայց մի քիչ կուզենայի մի քանի բան կար, որ անջատ պատասխանեի։ Որևիցե հեղափոխությունից հետո, ինչքան որ մենք տեսել ենք նոր ժամանակներում եւ ինչքան գիտենք պատմությունից, իշխանության են գալիս մարդիկ, որոնք երկարատև գաղափարների նաև մտնում են իշխանություն որպես ոչ թե ուժը գալիս է քաղաքական, որը որ պայքարել է այդ գաղափարների համար, բայց նաև են մարդիկ, որոնք պայքարել են որպես քաղաքասարակություն, կարող է մտածում են, որ ներսից կարող են ավելի մեծ օգուտ բերել։ Մենք եւ նաև երկարատև ջլատված երկրում կա ռեսուրսների, պետական ռեսուրսի պակաս, ոչ կայացած ժողովրդավարության նախքան է զաղթումը, մենք չենք ունեցել երկարատև ժողովրդավարական համակարգ, այնպես որ թե Վրաստանում, թե Ուկրաինայում, թե ուրիշ երկրներում, որ քաղաքասարակությունը ներկայացուցիչները գնում են իշխանություն եւ զբաղեցնում են պաշտոններ, դա տեսած բան է եւ ակնհայտ ունի հիմքեր։
Սերտաճել դրանք չեն կարող, որովհետև այդ մարդիկ գնալով այդտեղ դառնում են պետական այրեր։ Եվ դա լրիվ նորմալ է, որովհետև սրանք մի մեծ համակարգի ժողովրդավարական պետության տարբեր մասեր են՝ իշխանություն եւ քաղաքացիություն։ Քաղաքացիությունը միշտ լինելու է այդ դիտորդի եւ պատասխանատվություն պահանջատիրություն ապահովողի, հանրային շահը բարձրացնողի։ Իշխանության ներկայացուցիչները պետք է անեն իրենց գործը հնարավորինս թափանցիկ եւ հույսը այն է, որ այսպիսի ներուժի մտնելը նաև բերում է այդ բյուրոկրատական ապարատ, հույս ունենք, պիտի բերի արժեքային այսպես ժողովրդավարական արժեքային համակարգը, որը որ իսպառ այդ դիսֆունկցիոնալ համակարգից փորձել էին հանել։ Չի կարելի խոսել, որ դա այդտեղ եղել է, երբ որ մենք տեսնում ենք, որ ուսուցիչը ձայն է բերում, հա, եկեք պարզ խոսենք, որ բիզնեսմենը սպառնում է ձայնի համար։ Հույս կա, որ այդ եւ ինչ որ տեղից պետք է այդ հիմքը, արժեքային հիմքը դրվի, հույս ունենք, դա նաև այդ եղանակը կարևոր է, որ այդ արժեքային հիմքը կրողները, ովքեր որ անհույս իրավիճակում իրենց գործունեությունը առանց նպատակի իշխանության գալու արել են այդ գործը։ Եվ այդ արժեքների մասին ես չեմ ուզում անդրադառնամ ինչ էր մտածում, բայց Ալեն Սիմոնյանի դեպքում դու գիտեք, որ ես դիմել եմ, նամակը դարել է զավեշտարի, բայց ինձ համար ճիշտ ասած անհասկանալի եւ մտահոգիչ է առանց անձերին վերադառնալու, հա, բայց արդարադատության պատասխանատուի այդպիսի որակավորումը, որովհետև մանավանդ եթե վերլուծում ես դեպքին, ինչ առիթով է ասվել, աղանդավոր ընդհանրապես բառը որևիցե քաղաքական դիսկուրսում, քաղաքակիրթ քաղաքական դիսկուրսում չի օգտագործում։ Ես կարծում եմ, որ ինչ-որ մտադրված էր ասել ֆունդամենտալիստ, հա, դա բացարձակացնող։ Ինչի է մտահոգիչ, որովհետև հենց արդարադատության նախարարը պետք է բացարձակացնի խոշտանգումից զերծ մնալու իրավունքը։ Դա բացարձակ իրավունք է։ Պետության հիմքում, թե որևիցե պետության, ինչ որ արժեքային հիմք է դրվում, ժողովրդավարական պետության հիմքում այդ ժողովրդավարությանը մարդու իրավունքների, իշխանությունների պատասխանատվության եւ պարտավորությունը այդ մեխանիզմները ստեղծելու արժեքներն են։ Եվ որպես արժեք դրանցից մի քանիսը հենց բացարձակ են, եւ սա բացարձակ արժեք է։ Եվ թե այն կոնվենցիան, որ խոշտանգումներին է վերաբերում, թե անգամ մեր օրենսդրությունը վաղեմության ժամկետ էլ չունի դրա համար, այդքանով դա բացարձակ է։ Եվ իհարկե սա, ասենք, մի դրվագ միջադեպ, բայց սա որպես այդպիսին սխալ է, ինչպես ասենք ձեր նշված իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ շարունակությունն է սխալ, որովհետեւ ժողովրդին եւ վերջակետ։ Այնպես էլ սա է սխալ, բայց մեկ ուրիշ բան, որ ինչ որ բաներ պետք է լինեն բացարձակ, որոնց համեմատ դու կրում ես այդ պատասխանատվությունը եւ անում ես փոփոխությունը։ Իրավունքը վերականգնելու պարագայում դա իրավունքն է։
Դու կարող եք օրենքներ ընդունել, բայց իրավունքը այդ օրենքից ավելի վեր է։ Եվ դրա հետ պետք է ապրել ժողովրդավար երկրում, մանավանդ երբ որ դու փորձում ես վերականգնել այդ իրավունքը։ Իսկ հիմա դա ամենակարևոր պատվիրանն է հեղափոխության վերականգնել իրավունքը։ Եվ վերջին հարցը, որը բխում է նախորդ հարցից, այդուհանդերձ ինչ է կարծում արդյոք քաղաքասարակության նկատմամբ վերաբերմունքը կարելի ասել ինչ որ առումով վերադառնում է նախկին իշխանությունների տրամաբանությանը, հաշվի առնելով վերոհիշյալ հայտարարությունները։ Ես կուզենամ միանշանակ եւ ամբողջ պատասխանատվությամբ ասել, որ նախորդ իշխանությանը ոչինչ չի վերադառնում, որովհետև դա ոչ վերադառնալու տեղ է, ոչ կա այդ ասած վեկտորը, որ վերադառնում է։ Դա միանշանակ ոչ։ Բայց որ քաղաքական դիսկուրսը քննարկման գաղափարների փոխանակումը, հաշվետվողականությունը եւ ցածր առաջի հարցին, այդ մեխանիզմների դիսֆունկցիոնալ լինելն է, որ բերեց հեղափոխության, չլինելը, դրանց ապահովելը պետական գործ է եւ քաղաքասարակությունը դրա մի մեծ մասը հանրության տեղեկացվածության, պահանջատիրության մեխանիզմների ստեղծումը, ապահովումը այդ հնարավորության մասն է եւ դա ինձ թվում է գաղափարական մասով այս իշխանության տեսլականի մեջ է, իսկ իրագործելուց ակնհայտ է, որ կարող են լինել եւ դժվարագույն պարագայում կարող են լինել տարբեր վրիպումներ եւ սխալներ։ Կարևորը նա է, որ դրանք ընդունվեն նորմալ ձևով կամ ավելի լավ բացատրվեն, քան աղանդավոր կոչելով։ Եվ մի քիչ ավելի լոզունգներից մենք վերադառնանք, որովհետև սկզբից հրապարակում շատ ավելի բարձր է դիսկուրսը, վերադառնանք քննարկման եւ որոշումների կայացման այդ մոդելին։